ինքս մարդասեն աստված, վասն արեց սալգալակի, որ անդրծյալ է կոչի կանայություն, զիարժանի լիցի ձեր ընկոչման ես այս օրիկ զորության և շնորած ձերնատրությած, արհուրը շնորս կանայության, ամենակալեն աստուծո Եծուս է և ողորմեսի։ Thank you.
մտցեդ ակավոր պարած։ Ով է ակավոր պարած, երջոր ջանքիրով, երջանով ապերած։ Համբարձեք իշտակ, ստրունս ծերի վեր, համբարձին ում խավիդենից, եմ մտցեդ ակավոր պարած։ Ով է ակավոր պարած, երջոր ջանքիրով, thank you.
Yeah.
Thank you.
շնոր և պարևոս աստուծոմ յածին որդի ինքով, որպեսի այդ իշխանության, որ կեզի դրված է, արձագես զիս իմ մեղքերուս գավանքներեն, գաղաչեմ ստես։ Դեն որնյա, դեն Amen.
ուժան եւ հանրավետության ազգի ծայրով։ Ես ներողյալ մանկանց այս օրինայ Thank you.